Արեմդյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումը։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Արեմդյան Հայաստանի գարսնահանքին մեջ Հայաստանի հետ սահմանին աղան բայթած է։ Ադրբեիջանցիներ նրանց ռուսերու աշխատանքներ գկադարեն հայկական քյուղերուն մեջ։ Թաթուլ Հակոբյան։ Հերինագավոր CNN-ը աշխարի լավակույն արշավային ուղություներուն մեջ ներառաձե Հայաստանը։ Արցախի Մարդունի քաղաքն ու գելենդելը դիտառնալ քույր քաղաքներ, ասպարես։ Արցախ, Հադրութի շրջան, հին թաղերքյոց։ Մշակույթը Արեմդյան Հայաստանի մեջ, դիսագան բարեր։ Գարձախի մեջ նշված է Աշուղ Ջիվանիի օր։ Թուրքական Կարսոյի գայքին փոխանցում, Գարսի Արփաճայի շրջանի սահմանամեր ցածվածին մեջ ագանազերցման աշխատանքներու ժամանակ բայթուն вороդացած է։ Հիշեցնենք, որ worosh ժամանակ առաջ Հայտնի դարձած էր, որ թրկական գողմը ագանազերծման աշխատանքներ կգադարե Հայաստանի հետ սահմանին Գարսնահանքի հատվածին։ Արեմմդյան Հայաստանի լրատվագանը թրկակե Դրուպեն Սաֆրաստյանին հետ զրույցի ժամանակ նույնպես ներգայացուցած է Գարսի շրջանին մեջ իրականացվող ագանազերծման աշխատանքները, մատնանշելով, որ այդ աշխատանքները գիրականացնեն իսրայելյան zagmamբ ընկերությունները։ Լրակրող Թաթուլ Հակոբյան Facebook-յան իր էջին գրած է. Արցախ, Շուշիի Բերդաձորի ենթաշրջան, 25 հուլիս 2022 թվական։ Ադրբեջանցիները եւ թրկական ինգերություն նավարդին գահծեն են Արցախի Շուշիի շրջանի Բերդաձորի ենթաշրջանի յանապարի հին շեն մեծ շեն հատվածը։ Ադրբեջանական դասնյակ տեխնիկա եւ ադրբեջանցի շինարարներ, երկրաչափներ, վարորդներ, առանց ռուսերու ներգայության աշխատանքներ կգாதாரեն երկու հայկական քյուղերում։ Ես այդ մեգաքիդեի, կի քիչ մտար օրինագեր, բայց այնտեսանք նաեւ մենք։ Խուլիսի 25-ին Նարեկ Սեֆերյանին հետ անցանք այդ ճանապարհը։ Նգարա ձե նարեկը, իսկ իմ խոսքից մեջ որոշ անհարթություններ կան։ Ավելի հստակ পিডի կրեմ ալիք մեդիայի իմ ցնագիս մեջ։ Ամերիկյան հայտնագավոր CNN-ը իր ժանապարհորդական շարքի ծիրին մեջ արանցնացուցած է աշխարի լավակույն արշավային ուղություններեն, араհետներեն 23-ը ցանկին մեջ ներառելով նաև Հայաստանը։ Հայաստանին վերաբերող հատվածը վերնակրված է. Հայաստանը եւ մեծագի ժանապարհ, որ ընդգծված է, որ հայաստանի մեջ կգտնվին եվրոպայի լավակույն араհետներեն մեկ քանին։ Հայաստանն ու Մեդաքսի Ժանաբարը 11-որիա Ժանաբար հορցությունը ցանցնի լավակույն երթուղիներով, միացնելով ՅՈՒՆԵՍԿՕ-ի բահբանության դակ գտնվող Սանահին եւ Հաղբադ Վանքերը, անցնելով գրակարային Լեռնակակատներով եւ Սաղարթախիթ անդարներով, Ղեգամա վայրի լեռներուն մեջ, Քայլարշավի եւ Երգրի ամենափարծր լերը, Արակածի քակադը բարձրանալու հնարավորությամբ։ Ըսված է հոթվածին մեջ։ Ցանգին մեջ ընդկրկված են նաև ուղություններ միացյալ թակավորության, Սպանիո, միացյալ նահանգներու, Արժանտինի, Մարոկի եւ այլ երկիրներու մեջ։ Որբես գլենդելի քաղաքաբեդ որոշեցի խորհրդանշական gap ամրակրել գլենդելի եւ Արցախի Հանրապետության Մարդունի քաղաքին միջեվ։ Երբ ապրիլինը ըստանցեցի Խաղախաբեդի բաշտոնը, նামা գստացա, ուր Մարդունիի Խաղախաբեդը գaraչարգեր հաստադել քույր քաղաքներու ղարկավիճակ։ Ես ներգայացուցի առաջարգը քաղաքական խորհուրդի նիստին եւ հույսով եմ, որ մինչեւ հոկտեմբեր այն biidի հաստատվի։ Ասպարեզին հետ բացարիք հartzazrutyi ժամանակ հայտնա ձե Գլենդելի Խաղախաբեդ Արդաշես Քասախյան։ Գրեթե 1 շփած chance ն էր առանց լուրերու, որ թուրք-ադրբեջանական ուժերուն գողմե հարցագում իրականացվաձ է Արցախի հայ խաղաղ բնակավայրերուն վրա։ Եվ մենք այստեղ են ինչպես պատերազմի ժամանակ, երբ երվում գ եւային կորձ ընդհացներուն, մենք մեզ թույլ կսքանք անկարող լալով շոշապելի օкնություն ցուսափերելու։ Գլենդելեն քանի մ բժիշկներ բադերազմի ժամանակ arachnacid-ի վրայ էին եւ arachin օկնոցուն գծուցաբեր էին մեր զինվորներուն նշաձե քասախյան ան նշա նշա հայտնadze որ ինքալ որբես քաղաքաբեդ կաղ որոշած է գլենդելի եւ մարդունի միջև քույր քաղաքներու ղարքավիճակի հաստադումով ներթրում ունենալ արցախի մեջ Այս կայլը ցույց կտա, որ մենք նման հարաբերություն ունենք ոչ միայն այն քաղաքներուն հետ, որոնք կգտնվին Հայաստանի սահմաններուն մեջ, ինչպես նաև Արցախի մեջ, زورես անցամբ կհամարեմ Հայաստանի մեր բաբենական հողերու եւ անոնց ժառանգության մաս։ Անգասկած է այն փաստը, որ Արցախը հայկական հող է եւ Մարտունին հայկական քաղաք, որ ունեցած է, ունի եւ պետք է ունենա հայ բնակչություն։ Հին թաղերը հայկական մեծ պատմություն եւ մշակութային ժառանգություն ունեցող քյուղեր են, որոնց մասին գվգայեն քյուղին մեջ եւ անոր շրջակայքը բախտանված հուշարձաններա։ Հայտնի է, որ հին թաղերու բնագիչներուն մեկ մասն այստեղ կախտած է Բարսկա Հայաստանի խոյի Սալմաստի քյուղերեն 1829 թվականին։ Խորերտային շրջանին Արցախը խորերտային Ադրբեջանի բռնագցել է յետք հին թաղերը գտնվել Լեռնային Ղարապագի Իнкնավար մարզի Հադրութ շրջանի գազմինի մեջ 1974 թվականին Քյուղնուներ 350 իսկ 1980 թվականին 255 հայփնագիջ 1988 թվականին Հին թաղերուն մեջ գազմավորվաձ է Ինքնապաշտպանական ճոգատ հրամանատար Ամիրյանի կողխավորությամբ, որ 1991 թվականի հուլիսեն գոչվաձ է վրիժարու։ Ճոգատը համալրվաձ է այդ ժամանակ ֆռնազավ տված Արևշադ եւ Խանցածոր Քյուղի գամավորականներով։ 1992 թվականի հուլիսին Ջոգադը փոխագրվաձ է հին թաղերու Արանցին վաշտի, իսկ սեպտեմբերին հին թաղերու Խծափերթի, Դումիի եւ Մոխրենեսի Ջոգատներու հիման վրա ըստեղծվաձ է Հադրութի Պաշտպանական շրջանի Գումարտակներն մեկը։ Այն մասնակցած է Սանգարի խոտ, Շրշրան եւ Գիարդան թիրքերու ինքնապաշտպանության։ Ինչպես նաև Հադրութի, Գովսագանի, Ճրագանի շրջաններու ինքնապաշտպանական եւ ազատագրական մարտերուն։ 2020 թվականին Արցախյան երրորդ պատերազմի հետևանքով հին թաղերը բռնազավտված է Ադրբեջանի կողմէ։ Արևմտյան Հայաստանի մեջ դիսագան բարերը գադարված են Գենցաղի մեջ, գապված Դարեգան դոներու, Հարսանիկներու, թաղման արարողակերու եւ այլ զեսերու հետ։ Գանձիսական barrier, որոնք կդարված են միայն ད་රեգան դոներու ժամանակ մեգանքամ։ Բարային շարժումներու միջոցով մարտիկ փորձած են բatkերել որևէ կորձ ընդած եւ գադարել լուրջ զիսական արարողություններ։ Անոնց միջոցով անոնք աստվածներեն որոշ պարքևներ քընտրած են։ Իսկ երբ արթեն գստանային ցանգալի պարքևը գրգին զիսական barrier-ու միջոցով շնորհակալություն գհայտնեին։ Հայրերը բարին շատ զսկուշությամբ եւ լրչորեն գվերափերային, կան զի բարերը ծոնված էին աստվածներուն։ Զիսական բարերը նարանցնացած են նաեւ իրենց շարժումներու յուրահատուկ խորհրդavorությամբ։ Բարերը նի սկզբան է եղած են շրջանացև։ Իսկ ի՞նչ խորհուրդ ունեցած է շրջանը։ Շրջանն անվերջության եւ հավերժության խորհրդանիշն է։ Հուլիսի 23-ին ախալքալակի շրջանի Գարձախ քյուղին մեջ նշվաձ է մեծ ճանաչում ունեցող Աշուղ Ջիվանիի Տոնը։ Ջավախքի մեջ Վախ շրջանը յեգող ավանդույթ դարձած է հայ մեծ Աշուղ Ջիվանիի հիշադակին նվիրված Տոնը մեծ շուքով նշելա։ Տոնակատարությունը սկսի պարազե քյուղին մեջ տեղադրված Աշուղ Ջիվանիի հուշարձանին ցաղիկներ խոնարելով։ Հյուրերը ուղևորված են մեծն Գարձախցի Դունթանկարանա։ Թանկարանին մեջ հյուրերը ողջունած է Աշուղ Ջիվանիի Թանկարանի աշխադագից Հասմիկ Սաղաթելյան, որ հյուրերուն բադմաձ է Գարձախ քյուղին մեջ Աշուղ Ջիվանիի ցանկին եւ շատ այլ մարամասերու mass-ին։ Հետո ըսկսած է Դոնագադարության համերկային mass-ը։ Հյուրերն ու ներկաները ողջունած է Ախալքալակի քաղաքապետ Մելքոն Մագարյան։ Ջիվանիի դոնին ելույթ ունեցած են ախալքալակի մշակույթի դան Ջավախք բարային համույթը, Աշուղ Ալիք Ջավախքի ղեկավարությամբ, ախալքալակի աշուղական դբրոցի սաները եւ աշուղ Ջիվանիի անվան Գարձախ քյուղի բարային համույթը։ Այժմ միասին ունգենք Այդա Սարգսյանի վարտավար երգը։ Ասկաններ մեր այսօրվան լրահոսը։ Ինչ նոր հանդիպում, մնացեք բարիա։